Հայաստանի սահմաններում ստեղծված իրավիճակի շուրջ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույցներ է ունեցել։ Մասնավորապես հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Հայաստանի վարչապետի աշխատակազմից հայտնում են, որ Փաշինյանը ընդգծել է, որ չնայած ներկայումս սահմանին հարաբերական հանգիստ է, սակայն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական ագրեսիայի հետևանքով իրավիճակը շարունակում է մնալ լալված։ Հաղորդակցության համաձայն վարչապետն ու Ռուսաստանի Դաշնության նախագահը քննարկել են հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ուղղված Հայաստանի դիմումի վերաբերյալ ընդունված որոշումների իրականացման վերաբերող հարցեր։ Միևնույն ժամանակ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Կառավարությունից հայտնում են, թե վարչապետը մանրամասներ է ներկայացրել Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ սանձազերծված ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Էմանուել Մակրոնը հաղորդակցության համաձայն վերահաստատել է պատրաստակամությունը նպաստելու երկխոսությանն ու խաղաղությանը։ Զրուցակիցները անդրադարձել են նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին ուղղված Հայաստանի Հանրապետության դիմումի շուրջ քննարկումներին։